Մինչև օգոստոս Դիլիջանի կենտրոնական 3 փողոցները բարեկարգ տեսք կստանան։ Անցած աշնանը սկսված շինարարությունը նոր թափով շարունակվում է։ Մի քանի օրից կմեկնարկի եւս 3 բանուկ փողոցների հիմնանորոգումը։ Ճանապարհաշինությունը Դիլիջանում իրականացվող սուբվենցիոն ծրագրերի առյուծի բաժինն է։ 3 խոշոր փողոցների ասֆալտապատում, որը կազմել է շուրջ 400 միլիոն դրամ, եւ մոտ 533 միլիոնի իրականացումը եւս 3 խոշոր ճանապարհների ասֆալտապատում։ Մինչև տարեվերջ քաղաքը հրաժեշտ կտա խոշոր փողոցների ճանապարհային անհարմարություններին, ըստ համայնքապետի հաջորդ տարի հերթը թաղամասերի ճանապարհներինն է։ Սուբվենցիոն ծրագրերում ներառված է նաև քաղաքի 4 մանկապարտեզի նորոգումը, երկուսն անցյալ տարի են բարեկարգել, մյուս երկուսի համար 97 միլիոն դրամ է հատկացվել։ Ձմռանն ընդառաջ էլ 11 բազմաբնակարան շենք կջերմամեկուսացվի։ 650 միլիոն դրամի բազմաբնակարան շենքերի ջերմամեկուսիչ աշխատանքներին իրականացվելու։ Ճանապարհաշինարարների ներկայությունը չի փոխել ներքաղաքային և միջհամայնքային տրանսպորտային հիմնական երթուղիները, սակայն արտակարգ դրությունը ստիպել է վերանայել որոշ երթուղիների սպասարկման նպատակահարմարությունը։ Խոշորացված համայնքի 6 գյուղական բնակավայրից 4-ի տրանսպորտային սպասարկումը ժամանակավորապես դադարեցվել է, կանգառները դատարկ են։ Դիլիջան, Գոր, Խաչարձան և Աղավնավանք ուղություններն են, որոնք մի մեքենա սպասարկում է մոտ ստեղից մի 25 կիլոմետր հեռավորության վրա, ունենք ուղևորների խնդիր, որը որ մեքենան գնում է, գալիս է, դատարկ։ Կարելի ասել դատարկ, որովհետև մի հոգի, մաքսիմում 2 հոգի, թե վառելիքային ծախսերը, թե մեքենայի սպասարկումը գտնում ենք անիմաստ այս պարագայում, մինչև նորից կտեսնենք արդեն, որ ուղևորների քանակ կա, ուզում են ուղևորները տեղափոխվեն, նորից կսկսենք աշխատել։ Էլեկտրոմոբիլների տերերի համար լավ նորություն, Դիլիջանի կենտրոնական հատվածում տեղադրվել է էլեկտրական լիցքավորման կայան, այն էներգետիկայի հայկական հիմնադրամի նվերն է համայնքին, առնվազն 2 տարի կգործի անվճար։ Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։